Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես տեղակեք, վերջին օրերին Լեռնային Ղարաբաղում եւ նրա շուրջ իրավիճակը ծայրահեղ սրվել է։ Տեղի ունեցած մարտերի հետևանքով Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի 19 զինծառայող վիրավորվել է, 2 զինծառայող զոհվել։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգել զոհված զինծառայողների հիշատակ։ Վիրավոր զինծառայողներին մաղթում ենք շուտապույտ ապաքինում։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, այս օրերին տեղի ունեցող և սրանից առաջ տեղի ունեցած մի շարք իրադարձություններ համակարգային բնույթի հարցեր են ի հայտ բերում։ Բազմից եմ ասել, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի ներկայությունն ու գործունեությունը առանցքային գործոն են Արցախահայության անվտանգության ապահովման համար, եւ մենք բարձր ենք գնահատում Ռուսաստանի Դաշնության ջանքերը մեր տարածաշրջանում անվտանգության եւ կայունության ապահովման հարցում։ 2020 թվականի նոյեմբերից ի վեր Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած մի շարք իրադարձություններ, այդ թվում վերջին օրերի իրադարձությունները հայ հանրության շրջանում առաջ են բերում Լեռնային Ղարաբաղում խաղապահ օպերացիայի բովանդակության եւ էության հետ կապված հարցեր։ 2020 թվականի դեկտեմբերի 11-ին Ադրբեջանի կողմից Խծաբերդ եւ Հին Թաղեր գյուղերի գրավումը եւ հայ զինծառայողների գերեվարումը Ռուսաստանի Դաշնության խաղապահների ներկայությամբ եւ թողտվությամբ, 2022 թվականի մարտի 24-ին Լեռնային Ղարաբաղի Փարուխ գյուղի գրավումը կրկին Ռուսաստանի Դաշնության խաղապահների ներկայությամբ, շփման գծի երկայնքով հրադադարի ռեժիմի շարունակական եւ ահագնացող խախտումները, Լեռնային Ղարաբաղի հայությանը խաղապահների ներկայությամբ ֆիզիկապես եւ հոգեբանորեն ահաբեկելու դեպքերը պարզապես անընդունելի են։ Այս համատեքստում խիստ անհրաժեշտ է դառնում Լեռնային Ղարաբաղում խաղապահ օպերացիայի մանրամասների ճշգրտումը։ Սա անհրաժեշտ է եղել ի սկզբանե Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի տեղակայմանը զուգընթաց։ Բայց պիտի խոստովանել, որ այս գործընթացին խոչընդոտել է Ադրբեջանը, հրաժարվելով ստորագրել Լեռնային Ղարաբաղում խաղապահ զորախմբի գործունեության մանդատը, միջդեռ Հայաստանի Հանրապետությունը դա արել է հենց 2020 թվականի նոյեմբերին, և մենք ակնկալում ենք, որ երկկողմ ֆորմատով ստորագրված այդ մանդատը գործի իր ամբողջ ծավալով։ Բացի այդ, գոյություն ունեն թեմային առնչվող մի շարք ինստիտուցիոնալ հարցեր։ Մասնավորապես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 3-րդ կետում հստակ նշված է, որ Լեռնային Ղարաբաղում կա շփման գիծ, որի երկայնքով էլ տեղակայվում են Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը։ Հենց այս տարածքն է կոչվում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի։ Եվ մենք ակնկալում ենք, որ շփման գծի հատման ցանկացած փորձ կասեցվի Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի կողմից, իսկ շփման գծից ներս գտնվող ադրբեջանական ստորաբաժանումները դուրս բերվեն։ Վերադառնալով Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի մանդատի թեմային, պիտի կրկնեմ, որ մեր կարծիքով Հայաստանի և Ռուսաստանի ստորագրությունը բավարար են այդ մանդատը ամբողջությամբ իրագործելու համար։ Իսկ եթե ոչ, ուրեմն անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել այդ մանդատը միջազգայինորեն հաստատելու կամ խաղապահներին ավելի լայն միջազգային մանդատով օժտելու ուղղությամբ։ Ես հիմա չեմ ուզում շատ աշխատանքային մանրամասներ բացել, բայց այս հարցերը մեզ հուզել են հենց 2020 թվականի նոյեմբերից, մենք ջանքեր ենք գործադրել կոնկրետ լուծումների հասնելու համար և հիմա այդ ջանքերը պետք է կրկնապատկել և եռապատկել։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ,
Որքան էլ քննադատվի 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունը, դրանում Լեռնային Ղարաբաղի անվտանգության կարևոր ինստիտուտներ են ամրագրված. Նախ Լեռնային Ղարաբաղ միավորի արձանագրումն է տեղի ունեցել, ինչը միջև հիմա փորձում է ժխտել Ադրբեջանը, ասելով թե Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի. Ադրբեջանից հնչող նմանատիպ հայտարարությունները ի դեպ երրակողմ հայտարարության կոպտագույն խախտում են։ Երկրորդը արձանագրվել է, ինչպես ասացի, որ գոյություն ունի շփման գիծ, եւ երրորդը Լաչինի միջանցք, որը ապահովում է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ։ Ըստ էության այս երեք ինստիտուտների դեմ է Ադրբեջանի այսօրվա պայքարը եւ մեր ակնկալիքն է, որ ինչպես եւ նախատեսված է երրակողմ հայտարարությամբ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը Ադրբեջանին հնարավորություն չտա խաթարելու երրակողմ հայտարարությամբ արձանագրված այս հիմնարար ինստիտուտները։ Ադրբեջանը այսօր անդադ խոսում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի մասին, թե ինչու են նրանք տեղակայված շփման գծի երկայնքով։ Եթե Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը Ադրբեջանը երաշխավորի շփման գծի անձեռնմխելիությունը, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը կարծում եմ մարտական հերթապահություն իրականացնելու անհրաժեշտություն չի ունենա։ Նման անհրաժեշտություն առաջացել է միայն այն բանից հետո, երբ Ադրբեջանը հրաժարվել է ստորագրել խաղապահների մանդատը և շարունակաբար խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության դրույթները, այդ թվում բոլոր ռազմական գործողությունների դադարեցման մասին, որը վերնշված փաստաթղթի բուն էությունն է։ Ադրբեջանը շարունակաբար շարկում է նաև Լեռնային Ղարաբաղում Հայաստանում զինված ուժերի ներկայությունը։ Պիտի արձանագրեմ պաշտոնապես, որ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի Հանրապետության զինծառայող չկա։ Հարգելի ներկայաններ, սիրելի հայրենակիցներ, ընթացիկ էսկալացիայի համար Ադրբեջանը որպես պատրվակ օգտագործում է Լաչինի միջանցքի նոր երթուղու հարցը, իբր ինքը ավարտել է Լաչինի միջանցքի նոր երթուղու կառուցման աշխատանքները և հետևաբար գործող միջանցքի մի շարք հատվածներ պետք է հանձնվեն իր հսկողությանը։ Ադրբեջանի նման ձևակերպումը և հայտարարությունները նույնպես 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության կոպիտ խախտում են, և ահա թե ինչու։ Նշված հայտարարությամբ 6-րդ կետում ասվում է, մեջբերում եմ, կողմերի, այսինքն Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի և Ադրբեջանի համաձայնեցմամբ առաջիկա 3 տարվա ընթացքում, այսինքն մինչև 2023 թվականի նոյեմբերի 9-ը, կորոշվի Հայաստանի հետ Լեռնային Ղարաբաղի կապն ապահովող Լաչինի միջանցքով երթևեկության նոր երթուղու կառուցման պլանը ռուսական խաղապահ կոնտինգենտի հետագա վերաբաշխմամբ, վերատեղաբաշխմամբ այդ երթուղու պահպանության համար, մեջբերման ավարտ։ Պիտի արձանագրեմ, որ այս պահի դրությամբ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի և Ադրբեջանի կողմից երրակողմ ֆորմատով հաստատված որևէ պլան գոյություն չունի, և մենք մի քանի անգամ առաջարկել ենք և հիմա էլ առաջարկում ենք դա անել, այսինքն հաստատել երրակողմ ֆորմատով պլան։ Ուշադրություն դարձրեք, որ հայտարարության մեջ խոսքը ոչ թե պարզապես նոր ճանապարհի կառուցման մասին է, այլ կառուցման պլանի և խաղապահ զորքերի վերատեղաբաշխման մասին, որը շատ բարդ և երրակողմ գործընթաց է։ Այս պայդրությամբ մենք ոչ մի պլանի համաձայնություն չենք տվել, որովհետև մեզ նման պլանի նախագիծ չի էլ առաջարկվել։ Չնայած պիտի ընդգծեմ, որ Հայաստանի Հանրապետությունը սկսել է Կորնիձոր տեղ M12 մայրուղու ավտոճանապարհի վերակառուցումը, որը ենթադրաբար պիտի միանա Լաչինի միջանցքի նոր երթուղում։ Բայց կրկնում եմ, խոսքը այստեղ, այսինքն երրակողմ հայտարարության մեջ, միայն ճանապարհի կառուցման մասին չէ։ Պլանի շրջանակներում պետք է պարզաբանվեն մի շարք կարևորագույն հարցեր, այդ թվում Լեռնային Ղարաբաղին էլեկտրական էներգիայի գազի մատակարման հարցեր, անվտանգության հետ կապված խնդիրներ։ Պիտի ընդգծեմ,
vor Azerbaijan nai sorerin șarcume, te Hayastani Harapeyutyunə porțume husapel, ais hartseri khnnarkumnerits. Sa absurd haytarutyun e ayn paymannerum, yerp yes vernshvat tsragri masin haytararel em hraparakayin, derevs suyn tvakani hunisi 27-in im unetsats artsants asulisi entatskum. Yev avelin, Azerbaijan-ը Lernayin Qarabağum iradrutyan sırman gnats ayn orerin, yerp kornizor tegh M12 avtochanapari bun shinarutyunə meknarkets. Իսկ դրանից առաջ հրապարակային մրցութային ընթացակարգեր տեղի ունենում շինարարական կազմակերպության ընտրության նպատակով։ Այս պայմաններում Ադրբեջանի կողմից սրացման գնալը մի նպատակ ունի։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ սահմանված կառուցակարգերի վերացումը։ Ադրբեջանը, որը նոյեմբերի 9-ի հայտարարությունը իր հաղթանակն է համարում, այսօր մի խնդիր ունի. Վերացնել այդ հայտարարությունը և խուսափել այդ հայտարարությամբ արձանագրված իրողությունների ամրագրումից. Կրկին ընդգծում եմ, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ 3 առանցքային իրողություն է արձանագրվել. Լեռնային Ղարաբաղ գոյության, Լեռնային Ղարաբաղ միավորի գոյությունը, Լեռնային Ղարաբաղում շփման գծի առկայությունը և Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև կապը երաշխավորող Լաչինի միջանցքի գոյությունը. Այս ընթացքում մենք այս իրողությունները, որոնք թղթի վրա գրված են, մենք այսպես ասած շատ չենք ընդգծել, շատ չենք ցանկացել ընդգծել, բայց սրանք իրողություններ են, և սրանք Ադրբեջանի միջազգային պարտավորությունն են։ Ադրբեջանը այսօր շատ է թմբկահարում, որ Հայաստանը նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնել է պարտավորություններ։ Այո, մենք ստանձնել ենք պարտավորություններ և մեր ստանձնած բոլոր պարտավորությունները կատարել ենք։ Բոլոր պարտավորությունները։ Ադրբեջանը պիտի կատարի իր 3 պարտավորությունները։ Առաջին, ընդունի Ադրբեջանի նախագահի ստորագրությամբ արձանագրված Լեռնային Ղարաբաղ միավորի գոյությունը, պիտի հարգի Լեռնային Ղարաբաղում շփման գծի առկայությունը և պիտի հարգի Լաչինի միջանցքի գոյությունը, որը Հայաստանի հետ Լեռնային Ղարաբաղի կապը ապահովող կարևորագույն ինստիտուտն է։ Սրանք Ադրբեջանը ինքը ասում է, որ Եռակողմ հայտարարությամբ Հայաստանը պարտավորություններ է ստանձնել, այո, ստանձնել ենք և կատարել ենք։ Ադրբեջանը պարտավոր է իր ստորագրությամբ արձանագրված այս իրողությունները հաղթել։ Եթե ոչ, ուրեմն մենք պետք է մեր օրակարգում ներառենք սեփական ստորագրությամբ ստանձնած պարտավորությունները հարգելուն ուղված միջազգային մեխանիզմների գործարկումը, որպեսզի միջազգային մեխանիզմների գործարկումով Ադրբեջանը հարգի իր ստորագրությամբ ստանձնած պարտավորությունները։ Կրկնում եմ, 3 առանցքային իրողություն. Լեռնային Ղարաբաղ, շփման գծ, Լաչինի միջանցք։ Ես այսօր այսքանն եմ ուզում բարձրաձայնել, չնայած այս թեման շատ ծավալուն է և առաջկայում մենք դրան էլի անդրադառնալու առիթներ կունենանք։ Ու ավարտելով խոսքս, ասեմ, որ չնայած այս պահին Լեռնային Ղարաբաղի շփման գծի երկայնքով ակտիվ մարտական գործողություններ չկան, իրադրությունը ըստ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների գնահատականի շարունակում է մնալ ծայրահեղ լարված։ Մենք պետք է աշխատենք այդ լարվածությունը թուլացնելու ուղղությամբ։ Ընդգծեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների բոլոր կետերով Հայաստանը կառուցողական բանակցությունների վարման քաղաքականությունը իրականացնում, ի նպաստ տարածաշրջանում խաղաղության հաստատման և ամրապնդման։ Էլի մի թեմայի էլ ուզում անդրադառնամ, տեսեք, Հայաստանի պարտավորությունների մասին խոսելիս Ադրբեջանն ասում է, որ Հայաստանը պարտավորվել է
Ադրբեջանի արևմտյան շրջանի եւ լեռնային Ղարաբաղի կապը ապահովել։ Այո, մենք այս ընթացքում ամենօրել պատրաստ ենք այդ կապը ապահովել, ինչ ասցի, հա, ներողություն։ Ադրբեջանի արևմտյան շրջանի եւ Նախիջևան միջև կապը ապահովել։ Մենք ամենօրել պատրաստ ենք այդ կապը ապահովել։ Դա Ադրբեջանն է, որ չի օգտվում մեր ընձեռած հնարավորություններից։ Մենք այսօր էլ ասում ենք Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով, ինչպես կարգն է, եկեք հատեք Հայաստանի սահմանը, գնացեք Նախիջևան։ Հենց այսօր, հենց այսօր պատրաստ ենք ճիշտ ապահովել։ Մենք նաև դեռևս նախորդ տարվանից մենք ունենք կետ, որտեղ կա Հայաստանի Հանրապետության մաքսային ծառայության կետ եւ սահմանապահ ծառայության կետ, եւ մենք ասել ենք Ադրբեջանին, որ ցանկացած պահի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով այդ կետերը կարող են հատել եւ կապ հաստատել Նախիջևանի հետ։ Ընդ որում, ինչ վերաբերվում է նոր կառուցվող ճանապարհներին, Եռակողմ հայտարարության մեջ հստակ ընդգծված է, որ դա պետք է տեղի ունենա կողմերի համաձայնությամբ։ Եվ մենք ասում ենք, որ այդ ճանապարհների երթուղին քննարկելը համարում ենք երկրորդ հարցը։ Առաջինը իրավական ընթացակարգերի ամրագրումից եւ գործարկումից հետո։ Ես այսօր պաշտոնապես ասում եմ, այսօր Ադրբեջանը կարող է հենց մի քանի կետերով կարող է հատել Հայաստանի սահմանը եւ երթևեկություն իրականացնել դեպի Նախիջևան։ Մենք եթե բառացի եւ տարացի մեկնաբանենք, նշված է, որ մենք պետք է ապահովենք Ադրբեջանի արևմտյան շրջանների կապը Նախիջևանի հետ։ Ադրբեջանի ամենաարևմտյան շրջանը դա Ղազախի շրջանն է, մենք պատրաստ ենք թող գան։ Հատեն գնան Նախիջևան։ Եվ մենք երաշխավորում ենք այդ երթևեկության անվտանգությունը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Բայց մեն Ղազախով չէ, Ղազախի Ջևան հատվածով չէ, Ղազախ Բերդ, Վարդենիսի հատվածում մենք կարող ենք դա ապահովել, մենք դա կարող ենք ապահովել Սիսանի հատվածում, Երասխի հատվածում, մենք դա կարող ենք ապահովել Գորիսի հատվածում, որտեղ մենք վաղուցվանից մաքսային ծառայության հսկողություն ունենք, եւ մենք այս ընթացքում ոչ մի անգամ Ադրբեջանը չի օգտվել, չի էլ փորձել օգտվել։ Ճիշտ եմ ասում, պարոն Պադասյան, պարոն Աբազյան, ոչ մի անգամ իրենք չկա դեպք, երբ որ իրենք գան եւ ասեն, որ ուզում են հատեն, այդ կապը հաստատեն եւ մենք խոչընդոտենք, այդպիսի դեպք պարզապես գոյություն չունի։ Բայց էլի եմ ասում, դա պետք է տեղի ունենա բնականաբար Հայաստանի Հանրապետության տարածքն եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Ինչ վերաբերվում է հայտարարության այն կետին, որտեղ ասվում է, որ ազատ տեղաշարժ պետք է տեղի ունենա, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ գրված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն ազատ տեղաշարժի իրավունք։ Դա չի նշանակում, որ այդ ազատ տեղաշարժը պետք է տեղի ունենա Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանցում։ Այս իրողությունները մենք պետք է շատ հստակ արձանագրենք եւ նաեւ միջազգայինորեն արձանագրենք, Այս ամենը մենք աշխատանքային պայմաններում արել ենք, փորձելով աշխատանքային մակարդակում այս բոլոր խնդիրները լուծել։ Ընդ որում, ես խոսում եմ շփման գծի մասին, դեռևս 2020 թվականի նոյեմբերից մեր աշխատանքի ուղություններից մեկը եղել է դա։ Ինչպես ենք ապահովում շփման գծի գոյությունը։ Շփման գծի անվտանգությունը ինչպես ենք ապահովում։ Սրանք հարցեր են, որ երրակողմ ձևաչափով
պետք է լուծում ստանան, եթե մենք տեսնենք, որ երրակողմ ձևաչափով լուծումները հնարավոր չեն լինում, պիտի մտածենք լրացուցիչ միջազգային մեխանիզմների գործարկման մասին։ Եվ ելի եմ ասում, մենք նախկինում չենք էլ հասկանալով ընդհանուր վիճակը եւ ցանկությունը չունենալով դա քարոշչական ինչ որ նպատակներով օգտագործել, մենք նոյեմբերի 9-ի հայտարարության վերաբերյալ այս մանրամասները չենք էլ բարձրաձայնել, որովհետեւ համարելով, որ դա մասնագիտական աշխատանքային թեմա է եւ թույլ տալով, որ թեկուզ շատ քննադատվի այդ հայտարարությունը, բայց մենք ասում ենք, որ կա 3 հստակ արձանագրման արձանագրված իրողություններ, որի տակ ստորագրել է Ադրբեջանի նախագահը։ Լեռնային Ղարաբաղ գոյություն ունի, շփման գիծ գոյություն ունի, եւ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ պետք է լինի երաշխավորված կապ Լաչինի միջանցքով, որը պետք է գտնվի ռուս խաղապահների վերահսկողության ներքո։ Եվ այս 3 իրողությունները պետք է պաշտպանվեն։ Հիմա Ադրբեջանի նպատակն է ռազմական, այսինքն ինչ էսկալացիան ինչ նպատակ ունի, այս 3 իրողությունները վերացնել, բայց այդ 3 իրողությունները հնարավոր չի վերացնել, որովհետև Ադրբեջանի նախագահի, այդ թվում Ռուսաստանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի ստորագրությամբ է դա արձանագրված։ Սա ըստ էության միջազգային պարտավորություն է, ստանձնված Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի կողմից։ Եվ այս իրողություններով մենք պետք է առաջնորդվենք եւ նաեւ մեր համապատասխան ինստիտուտները, մեր արտաքին գործերի նախարարությունը, մեր դիվանագիտական ծառայությունը, իհարկե այս աշխատանքը մենք արել ենք եւ նաեւ միջազգային ատյաններու հետ աշխատող մեր կառույցները պետք է այս իրողությունները արձանագրեն, այս իրողությունների նկատմամբ ընկալումը, միջազգային ըմբռնումը պետք է մեծանա։ Եվ ըստ էության այս անկյունաքարն է, որ պիտի դառնա տարածաշրջանում խաղաղության և կայունության հիմքը, մնացած ուղություններով էլ կոմունիկացիաների բացմամբ։ Ես էլի պարոն Աբազյան և պարոն Բադասյան, ես ձեզ հանձնարարում եմ, որ ևս մեկ անգամ ես ձեզ հրապարակային հայտարարությունը անում եմ, ապահովեք նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարությամբ այդ հնարավորությունը, նաև Իջևանի հատվածում, նոյեմբերյանի հատվածում, թող ադրբեջանցիները ասեն, որտեղով են ուզում հատեն, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով անձնագրային հսկողություն, մաքսային հսկողություն և իհարկե անվտանգության ապահովում, որը մենք երթևեկության անվտանգության ապահովում, որտեղ նաև ռուսաստանցի մեր գործընկերների աջակցությամբ մենք այդ ամեն ինչը կարող ենք և պատրաստ ենք և կապահովենք, որևէ կասկած մենք դրանում չունենք։ Կրկին ավարտելու համար ընդգծեմ, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների բոլոր կետերով Հայաստանը կառուցողական բանակցությունների վարման քաղաքականություն է իրականացնում ի նպաստ տարածաշրջանում խաղաղության հաստատման և ամրապնդման։ Հիմա նաև ես ենթադրում եմ, որ պիտի խոսք գնա այն մասին, բա խաղաղության օրակարգը, բա ինչու է լարվածություն եւ այլն, եւ այդպես շարունակ, որովհետեւ այս բոլոր գործողությունները հենց խաղաղության օրակարգի դեմ են ուղված, բայց մենք այդ օրակարգի չենք հրաժարվելու եւ չենք շեղվելու։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը շատ կարեւոր ինստիտուցիոնալ հիմք է այդ օրակարգի իրականացման համար։ Կրկնում եմ, հենված 3 հիմնական հենասյուների վրա՝ Լեռնային Ղարաբաղ, միավորի արձանագրումը, Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի ստորագրմամբ, երկրորդը՝ Լեռնային Ղարաբաղում շփման գծի առկայությունը և խաղապահների պարտավորությունը ապահովել շփման գծի անձնեռմխելիությունը, և երրորդը՝ Լաչինի միջանցքի գոյությունը, որը գտնվում է ռուս խաղապահների վերահսկողության ներքո և որի նպատակն է ապահովել
անխափան կապը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջեւ։ Էլի եմ ասում, այս թեման շատ ծավալուն է, շատ մանրամասներ եւ ասելիքներ կան, բայց այսօր այսքանով ամփոփենք։ Շնորհակալություն։ Հարգելի գործ